Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հավանություն է տվել Հայաստանի հետ միացյալ զորախումբ ստեղծելու Ռուսաստանի կառավարության առաջարկին եւ հանձնարարել է ստորագրել այն։ Ռուս ռազմական փորձագետի կարծիքով միացյալ զորախումբը նաեւ զսպող գործոն կլինի Ադրբեջանում որոշ տաք գլուխների համար։ Ըստ փաստաթղթի համաձայնագիրը որևէ երրորդ պետության դեմ ուղղված չէ։ Այսօր Ռուսաստանի կառավարության իրավական տեղեկատվության կայքում հրապարակված փաստաթղթում նշված է. Ռուսաստանի Դաշնության նախագահը ընդունել է Հայաստանի հետ զինված ուժերի միացյալ զորախումբ ստեղծելու վերաբերյալ համաձայնագրի ստորագրման մասին կառավարության ներկայացրած առաջարկը, հանձնարարել Ռուսաստանի պաշտպանության նախարարությանը, արտգործնախարարության մասնակցությամբ, հայկական կողմի հետ բանակցել եւ համաձայնության հասնելուց հետո Ռուսաստանի անունից ստորագրել նշված համաձայնագիրը։ Ռուսական պետական ՏԱՍՍ գործակալությունը հաղորդում է, որ ըստ համաձայնագրի Կովկասյան տարածաշրջանում կոլեկտիվ անվտանգության կողմերի յուրաքանչյուրի անվտանգությունը ապահովելու նպատակով ստեղծվում է երկու երկրների միացյալ զորախումբ, որը ի զորու կլինի համարժեք արձագանքել զինված հարձակմանը, ագրեսիային, ինչպես նաև կողմերի անվտանգության այլ սպառնալիքներին եւ մարտահրավերներին։ Ըստ համաձայնագրի միացյալ զորախմբի հրամանատարին նշանակելու է Հայաստանի զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարը Ռուսաստանի զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարի համաձայնությամբ։ Խաղաղ ժամանակ զորախումբը ենթարկվելու է Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբին, իսկ ռազմական ժամանակ կախված իրավիճակից, ինչպես նաև Ռուսաստանի հարավային օկրուգի զորքերի հրամանատարին։ Համաձայնագիրը որևէ երրորդ պետության դեմ ուղղված չէ, ընդգծված է ռուս-հայկական համատեղ զորախումբ ստեղծելու փաստաթղթում։ Պաշտոնական հաղորդագրությունից բացի ՏԱՍՍ-ը զրուցել է նաև ռազմական ոլորտի փորձագետի հետ։ Արսենալ Ատեչեստվա ամսագրի գլխավոր խմբագիր Վիկտոր Մուրախովսկին ասել է, թե ռուս-հայկական միացյալ զորախմբի ստեղծումը անհրաժեշտ եւ ճիշտ քայլ է, քանի որ ի տարբերություն դաշինքային հարաբերությունների միացյալ ռազմական զորախմբում միջոցները եւ ուժերը ավելի էֆեկտիվ կբաշխվեն։ Ամենագլխավորը այդ զորախումբը ենթարկվելու է միասնական ուղղահայաց ղեկավարությանը, այսինքն զորախմբի հրամանատարը շատ հարցեր, ընդհուպ մանրուքները համաձայնեցնելու կարիք չի ունենալու, ասել է ռազմական հարցերով ամսագրի գլխավոր խմբագիրը։ Նա նաև նշել է, որ այդ զորախումբը զսպող գործոն կլինի Ադրբեջանում որոշ տաք գլուխների համար, միաժամանակ ընդգծելով, որ զորախումբը հարձակողական խնդիրներ չի ունենալու։ Ինչ վերաբերում է Ադրբեջանին, ապա այդ զորախումբը հարձակողական որևէ խնդիրներ չի ունենալու։ Այն կլինի մի տեսակ զսպող գործոն Ադրբեջանում որոշ տաք գլուխների համար։ Ես հիմա չեմ խոսում Ադրբեջան պետության մասին, այլ նկատի ունեմ առանձին գործիչների, որոնք մտադիր են կամ երազում են քաղաքական խնդիրները լուծել ռազմական մեթոդներով։ Ռուսական պետական ՏԱՍՍ գործակալությանը ասել է Արսենալ Ատեչեստվայի գլխավոր խմբագիրը։